15 թվին ում են ջարդել, խեղճերին, չէ՞։ Հələ էլ այլ խեղճերն են նստում։ Ու ասում է, չի ելել, թքել եմ նրա վրա։ Ոնց չի ելել։ Ոնց մի քանի տարի հետո ասենք, այս 5000 հոգին մահացել է։ Կարանք ասենք, չի ելել էս։ Գոնե հեռուստացույցով ասե ոչ ինչ այն ցեղասպանություն, ով է կասկածի տակ են դնում։ Այդ ամերիկացին գիտե ցեղասպանությունը կա։ Մեր Հայաստանի ծնված մարդը չգիտի, որ ելել է։ Էրնակ մեռած չլի, էրնակ սուտլի, ափսոս իմ ազգ, որ ելել է ուրանում են։ Ես դա կասեմ։ Ափսոս մեր ազգ, որ էրնակ չէր ելել, չէր ելել այդ բանը, սուտ էր ելել, մեր այդ միլիոն ու կեսը սաղ էին ելել, հիմի կարող է 10 միլիոն էին ելել, 20 միլիոն էին ելել, մահացածներ չկան։ Նույնն է, ասում եմ, բերան լինեք, ասում են, ես չեմ ասել 7000 մարդ է զոհվել, 4 եմ ասել, մարդիկ ուզում են 7-ն ըլի, ասում է վարչապետն ասում, այ մարդ, մտամ ուզեինք այդ 4-ն ըլի, ով ուզեր, ոչ մինն էլ չուզեր, ափսոս։ Եթե սա հետ ելել ես, պետք չէր տանել կտորիլը, ընդ գերեն ունել, ասում են, ուրշի հողը տերորիստնի են։ Բա որ ուրշի հողը ժողովրդին աղա կարիր տարար միակոսին հանձնվիր, հիմի տերորիստ դառան այդ մարդիկը։ Գոնե տանել չէիք այդ երեխանց։ Ափսոս էլ ամ։ Հետո, ինչի՞ մը ասեի 4000-ը։ Կարող այդ 4000-ից մի 16000 երեխա էր ծնվել։ Տարան կտորեցին, հաշվե ոչ թե 4 ամահացել են, ու ասում ուզում եք 7 լինի, չէ։ Կարող այդ բնակից մեկ աս տղերքը մի 16000 երեխային ունեցել են։ Դու կարաս ումից մարդ ա մահացել, նրան ասես չսքանք։ Գիտես ով ա հարգում, ով որ էս տուժը տեսել ա։ Էս։ Իրանք չեն տեսել, կամ էլ իրանց ոտները չտան։ Իրանց մար էլա չելացա։ Ասեմ, կարող ա, օրինակ, լավ բան չի, կարող ա լավ դրիչ չի։ Ասում են, մարդը, որ մի հատ հավը ավտոյի տակն ընկնում, մեղք գալիս ա, ասում ա, տակն ընկավ հավը։ Հիմի այս ժողովուրդն էլ բերինամեքին մի քանի մանեթ տվին զոհվածներին, սուսարին սա խելոք ոնց որ ոչինչ էլ չի ելել։ Ամեկը 5 հատ ավտո են առել, ման են գալի, կասես են մահացած երեխեն սկի ոնց ելել ա, ոնց չէ։ Սաղի լիզուն էլ փակեցին, հիմի էլ Չէ, սա չեն կարող փակեն, է։ Մինն էլ կարող ա, հասկացողը չի փակում, նամուսը, հասկացողը, մարդ ա, նրանց փողն էլ չի վիուն, երխները ոտ ասե, ոնց ձեր փողն եմ ուզում, իմ երեխին ետ բերեք, էդ էլ կա։ Էն էլ լավ երեխեք մահացել են, դե բոլորն էլ լավն են, իրեք հատ էն էլ տղա մահացել են այս գյուղում, այս քառօրյա պատերազմում, մի 3-4 հոգի էլ վիրավորվել են, բան։ Օրինակ, ես ափսոսում եմ, այն ձևի երեխեքը այս ձևի պետության համար կռվեցին։ Բա պետություն, պետություն ղեկավարությունն էլի։ Բա խո ես չեմ։ Ես մի 7-8 տարի է Ռուսաստան ելել եմ։ Առաջ որ դուք սե աերոպորտում, վոգզալում վստեղ չէր ելել, ճամփեն փոխում էր։ Մանչում էր, որ մենք հաղթել ենք ելել, բան։ Իսկ մի տրոյելով անց են գնում մեզ։ Ինչի՞ց ա դա։ Մենք ինչ պետություն ենք, թույլ պետություն ենք, սա Хорошо, որ շատ խոսում ա, ասում են, բա խիչ ես տան լեվախտը ասեիր սհեյա, ասում ա, էնով էր, խոսող չի լմ, այ ընդով էլ մենք ենք դե հենց ասում ա, չենք կարա խոսենք, իրա վախիցը էն մարդ չի խոսում, ասում ա, ով էր էն ասողը, խոսում չեն, այ ասում ա, Ստալինի վախտը մենք էլ ենք դե հենց, հիմի ինչ ասես, կարա չես գիտենաս, հիմի Ստալինի վախտա թե ավելի վատ, ով այ Առաջը փշալարը քաշածա, ասում են անցկենող չկա։ Պետքա որ անցկենող չլի։ Հա, այնը մի իրանց մատնացուցեք անեն։ Ես էլ բարձեմ, այն էլ բարձեմ։ Դե այդ անը վստե օդնդարի սահմանը, ինչ սահման է գծում, դե բան։ Բա իրանցից միջև ոսկե բարձ չեն քաշել։ Ինչի՞ ում են սպասում։ Երևի էն է հող կտան դրա համար։ Բա քիչ են այդ արանք քաշել։ Այդ մի 3-4 կիլոմետր։ Ինչ է։ Խաղաղություն։ Միշտ ասեմ, բանակը պետք չի, մեկ հատ անելու է ջարդ։ Բանակը պետք չի։ Բա ինչ ա պետք մեզ։ Սահմանում ապրում ենք, ինչ ա պետք։ Մենակ բանակ ա պետք։ Հզոր բանակ ունենանք ու վերջ։ Մեր ազգի ջահելնին պետք է ծառայեն։ Պրոստը ամոթ ա, որ ասում են, աղջիկներն էլ են ծառայում, ես դրանից մանչում եմ։ Մարդիկ կան, մինը տղին ազատում ա, մինը մի բան, ասում են, աղջիկներ կգնան։ Օրինակ, ինձ համար ամոթ ա, որ ըստի գեղը կամ քաղաքը Բանակ չգնացած տղերքը ֆռֆռում են, աղջիկերքը ավտոմատ, նուսին, գնում եմ ծառայեմ։ Հայրենիքը պաշտպանելու վախտը էլի են հարուստի տղեն թաքցնում են, բանակ չի գնում, գալիս են գեղամ երկու աղքատի, ես էլի լեխի կրկաժին տալով, որ նա բանի մացել չի այդ գործից, առաջ են գտնում տանում, ասում են կտորվեցին։ Բա ի՞նչ տեր ալի։ Եթե մի մարդ վարորդ չի, նա գնալ տի ավտոբուս քշե, սամոլյոտ քշե, գնալ տի գլուխն ուտել։ Իսկ եթե մի մարդ զենքից հսկանում է, նա կարա իր երկիրը պաշտպանել, ես դա կասեմ։ Պետք է պրոֆեսիոնալ բանակ, էս որ շաշ-շաշ, էս որ շաշ-շաշ տներ բան են շինում, չէ՞։ Պետք է լավ փող տան, լավ գիտակից զինվորներին սովորած տղեր անցը 200 դոլարա թե 300 ա մի տալի, թող 500 տա, 1000 տա, ասես 10 տղեն հավատում ենք, նրանց հույս ունենք, որ կպաշտպանեն։ Ավել լավ է, գիտեցողին մի քիչ շատ վճարեն, քասե երկու տուպոյ ալկաշի տանեն պոստն անեն, ասեն, դուք էս պոստը չափ արել, լավ նա անցկենող շտիլիլ։ Ես չգիտեմ, կարող է իմ խելքը այդքան հասնում չի, թուրքը եթե վիրել կենա, մի ասած էլ լավ չկալի։ Նա գալ չտի այդ բետոնարած բլինդաժները մխպել, նա գիտե ուր կգնա։ Եթե կարում է բեզպիլոտնիկը ղրգե, ասենք, գնա Ալավերդի հասնու, նա ուր է գալիս սրանց սարքած բետոնի այդ բլինդաժները մկրակում, խո հիմա առաջ կգնա, նա չի գա այդի։ Թրամփի ուղու մասին ինչ եք մտածում։ Բայց սխալ եք ասում, անուն, բայց խմեն են ում անում է սա։ Չէ։ Նրանց ինչ կա, ինչ ասես ուզում են էլի, ես ինչ գիտեմ։ Հա, դե վատ չի լիլ, եթե բերանը բացանողն ասում է, ինձ ժողովուրդը ընտրել է, ես ժողովրդի համար եմ աշխատում, այն 40-50 հոգին էլ որ իրանց այդ իմ քայլա, թե ինչ է կոչվում անհանց բանը։ Իմ քայլա, չէ, հա։ Նրանք էլ գնն ու ֆուքին տալիս են, դե կարան փխեն, օրինակ, իրանց միջից մնյանը մտնեն գոնե, ամոթ ա, Ալիևի ուղին պետք չի։ Հա, էլի գոնե իրանց միջից մեկի անունը դնեն։